Միացյալ Նահանգների պետական քարտուղար Էնթոնի Բլինքենն ասել է, որ Ուկրաինայի էներգետիկ ենթակառուցվածքը ոչնչացնելու ռուսների ռազմավարությունը նպատակին չի հասնի։ Այդ մասին նա խոսել է Ռումինիայի մայրաքաղաք Բուխարեստում ՆԱՏՕ-ի անդամ երկրների արտաքին գերատեսչությունների ղեկավարների հավաքում։ Մենք հանդիպում ենք կրիտիկական պահին, երբ Ուկրաինան փորձում է ամրապնդել դիրքերը ռազմիդաշտում, իսկ Պուտինը իր զայրույթը թափում է Ուկրաինայի քաղաքացիական բնակչության վրա, ջրուցում, ջուր հոսանք երեխաների, տարեցների, հիվանդների համար այդ ամենը թիրախ է, ասել է Բլինքենը։ Նրա համոզմամբ մարտավարությունը չի աշխատի, արևմուտքը կշարունակի սատարել Ուկրաինային, իսկ Կիևը պայքարից չի հրաժարվի։ Ռուսաստանի պաշտպանության նախարար Սերգեյ Շոյգուն այսօր ասել է, որ հատուկ ուշադրություն է հատկացվելու ռուսական միջուկային ուժերի ենթակառուցվածքային փոփոխություններին։ Նա հավաստիացրել է, որ Ռուսաստանը կհզորացնի միջուկային սպառազենի մարտական կարողությունները։ 2023 թվականի խոշոր շինարարական ծրագրերում հատուկ ուշադրություն կհատկացվի ռազմավարական միջուկային ուժերին անհրաժեշտ արտադրամասերի ստեղծմանը, ասել է Շոյգուն։ Կրեմլը Ուկրաինայի զավթված տարածքները հայտարարել է Ռուսաստանի Դաշնության մաս և սպառնացել, թե դրանք պաշտպանելու համար պատրաստ է կիրառել բոլոր հնարավոր միջոցները, այդպես ակնարկանելով հարկեղած դեպքում նաև միջուկային զենք օգտագործելու հնարավորության մասին։ Միացյալ Նահանգները արձագանքել է, որ Ուկրաինայի միջուկային զենքի հնարավոր կիրառումը Ռուսաստանի համար կունենա ծանրագույն հետևանքներ։ Մադրիդում Ուկրաինայի դեսպանատան տարածքում պայթել է փոստով ստացված նամակը, դեսպանատան աշխատողներից մեկը թեթև վնասվածք է ստացել, ոստիկանները հետաքննություն են սկսել։ Ենթադրվում է, որ նամակը հասցեա գրված էր Իսպանիայում Ուկրաինայի դեսպան Սերհի Պոհորեզլևին։ Արտգործ նախարար Դմիտրո Կուլեբան կարգադրել է բոլոր ուկրաինական դեսպանատներում խստացնել հսկողությունը և հատուկ սարքերով զննել ստացվող նամակներն ու ծանրոցները։ Թուրքիան ողջունում է Շվեդիայի և Ֆինլանդիայի առաջխաղացումը ՆԱՏՕ-ին անդամակցելու գործընթացում, բայց Անկարան սկանդինավյան երկրներից ակնկալում է կոնկրետ քայլեր, այդ մասին ասել է Թուրքիայի արտաքին գործերի նախարար Մևլութ Չավուշօղլուն։ Երեք նախարարների հանդիպման ընթացքում մենք նշեցինք, որ դեպի ՆԱՏՕ արված քայլերը և Շվեդիայի կառավարության գործելակերպում նախկինի համեմատությամբ արձանագրված փոփոխությունը դրական են։ Մենք ասացինք, որ ողջունում ենք դա, սակայն չենք տեսնում կոնկրետ քայլեր քրեական հանցագործներին արտահանձնելու, ահաբեկիչների հաշվեհամարները սառեցնելու, նրանց ակտիվությունը դադարեցնելու ուղղությամբ, ասել է Չավուշօղլուն։ Շատ երկրներում արտադրվող սիրված ֆրանսական հացի տեսակը բագետը ներառվել է ՅՈՒՆԵՍԿՕ-ի ոչ նյութական ժառանգության ցանկում։ Փարիզում տեղակայված ՄԱԿ-ի ՅՈՒՆԵՍԿՕ-ի գրասենյակը քվեարկությամբ է ընդունել որոշումը։ La baguette est un patrimoine vivant qui nous accompagne tout au long de notre vie. Բագետը կենթանի ժառանգություն է, ծանր ճանապարհ է անցել, երբ երեխան ատամ է հանում, ծնողները բագետի ծայրից մի փոքր կտոր պոկում տալիս են, որ ծամի, երբ մեծանում է, նրան հանձնարարված առաջին առաջադրանքն է գնալ խանութ և բագետ գնել։ Տարեցներից շատերի համար բագետ գնելը դառնում է սոցիալական շփումների միակ միջոցը, ասել է Ֆրանսիայի հացթուխների միության նախագահ Դոմինիկ Անրան։ Ֆրանսիայում ամեն օր թխում են 16 միլիոն բագետ, ինչը կազմում է տարեկան 6 միլիարդ։ Մեկ բագետը արժե 1 եվրո։